Սարգելի ու կնդիրներ, այս տեսանյութում մենք կդիտարկենք Apache web server-ի mod substitute-ը, որ նախատեսված է response body-ում կամայական string ուրիշ string-ով փոխարինելու համար, կիրառվում են նաև regular expression-ներ, որը իրականում default behavior-ն է mod substitute-ի ու regular expression-ներն անջատելու համար հատուկ քիքա, որը մենք մի քիչ հետո կօգտագործենք։ Մենք հիմա OS6-ի վրա ենք, որտեղ Apache արդեն install արած կա ու մենք հիմա տեսնում ենք default web page-ը, որ installation-ից out of box OS6-ի վրա կա ու այստեղ որևէ կայք չկա host արած, եւ այլն հիմա տեսնում ենք default page-ը։ Հիմա մենք կարող ենք համոզվել Apache ctrl-m-ով, որ mod substitute-ը enable արած չի, դա պետք է enable անել etc apache 2 http:// conf file-ից գտնելով համապատասխան տողը։ Դե ինչ որ տեսնում ենք այն comment-ը արած, եթե մենք այս comment-ը հանենք system ctrl-ը ներողություն apache ctrl-ը restart-ից հետո, եթե կանչենք նույն հրամանը, մենք տեսնենք, որ արդեն substitute module enable-ը եղած, ու եթե գնանք այս ֆայլը, գտնենք document root-ը, մենք տեսնենք, որ այստեղ substitute-ի հետ կապված այլ configuration չկա, եւ կարող ենք այն ավելացնել։ Նախ substitute հրամանը կրում է հետեւյալ կերպ. Substitute s հետո separator, s-ից նշված կամական սիմվոլ կլինի separator, ես օգտագործում եմ լատինական այբուբենի հետ օգտագործվող բացակայության նշանը, լատինական այբուբենի համապատասխան նշանը, ու գրում ենք այստեղ n ինչ ուզում ենք փոխանել, մենք ուզում ենք փոխանել works bar-ը fails bar-ը, ու մյուս վերջի սեպարատրից հետո նշում ենք flag-ները։ Օրինակ, n նշանակում է, որ մենք չենք ուզում օգտագործել regular expression-ները, ի նշանակում է, որ մենք չենք ուզում նշանակություն տալ մեծատառին փոքրատառին, այսինքն մեր համար տարբերություն չպետք է լինի works ու works bar-ի մեջ, բառը մեծատառը թե փոքրատառերով գրված, իհարկե չպետք է լինի։ Հիմա բայց ես ցեզ խոսք եմ տալի, որ ես չի աշխատի, որովհետև Apache-ին պետք է նաև ասել, թե ինչ output filter-ներ է կիրառելու, ինչ տիպի content-ի վրա։ Դրա համար add output filter by type substitute, այս filter-ը անունն է, ու ուզում ենք ասել, որ text HTML-ի վրա է պետք կիրառել, եթե ունեք JavaScript ու JavaScript-ում եք ուզում ինչ-որ բան փոխել, ինչը ված միտքա, կարող եք այստեղ ավելացնել application js կա, եթե ուզում եք json-ի վրա մեջ ինչ-որ բան փոխել, կարող եք ավելացնել json եւ այլն եւ այլն, եթե չեմ սխալվում նշումը հենց կոնկրետ Miami type-ը, կարող եք գուգլեք ինչ-որ սպրավիչնիկ հայերեն ինչպես է, ինչ-որ սպրավիչնիկներում տեսնել, թե կոնկրետ որ տեսակի content-ի համար ինչ աստեղ պետք է։ Եթե ես config-ը save անենք ու Apache-ին restart-ենք ու գնանք ստեղ, տեսնենք, որ content-ը իրականում չի փոխվել, իսկ content-ը կարող ենք տեսնել, թե որտեղ է տեղակայված օգտագործելով Apache ctrl-m-ը, ուստեղ document root-ը նշվում է, եթե գնանք ստեղ ու index.in-ը նայենք, տեսնենք, որ ստեղ հենց գրված է it works, բայց երբ որ browser-ում մենք կանչում ենք edge-ը, գրում է it fails, որտեղ մեր mod substitute-ը user-ին content-ը վերադարձնելուց առաջ գտնում է works bar-ը եւ այն փոխանում է fails bar-ը։ Ինչի համար սա կիրառվում, շատ սիրուն նկարագրված է mod substitute-ի դոկումենտացիայում։ Իրականում այն հիմնականում կիրառվում է, ինչպես եւ կիրառում է mod proxy HTML-ը, proxy server-ների հետևում տեղակայված application-ների internal link-երը external-ներով փոխարինելու համար,
Մասնավորապես, ասենք ինտերնալ blogexample.com-ը, որը ինտերնալ web server-ի վրա է, փոխարինվում է www.example.com/blogov ու user-ը, եթե նաև page source-ը տեսնի այս տեքստը, բայց իրականում application server-ների վրա ֆայլերում գրված է այս տեքստը։ Իրակ դա իհարկե վատ մոդեցում է, մոտ substitute-ը Azure մոդուլ չէ computation-ի տեսանկյունից, բայց հավատացեք, կյանքում լինում են իրավիճակներ, որ այլ ելք չկա։ Այսքանը, եթե ունեք հարցեր, խնդրում եմ հարցրեք YouTube-ի կոմենտներում, subscribe եղեք նոր վիդեոների համար, thumbs up ու կհանդիպենք։